2026 թվականի հունվարի 9-ի օրվա կանխատեսման համաձայն այսօր մարդիկ հիմնականում կփորձեն դրսևորել իրենց ուժը, իրենց կարողությունները։ Այսօր նաև կոնֆլիկտային իրավիճակները շատ կլինեն և յուրաքանչյուր ոք կփորձի իր ճշմարտությունն ու արդարությունը առաջ տանել։ Իրականում այսօրվա կարգախոսն է, որպեսզի հնարավորինս զգուշանանք և կոնֆլիկտների մեջ չներքաշվենք, որովհետև ամենաչնչին իրավիճակը կարող է ծանր և դժվարին հետևանքների հանգեցնի։ Այսօրվա բժշկական զննումների, հետազոտությունների պատասխանները կարող են սխալմունքի արդյունք լինել և այսօր, եթե մարդիկ պլանավորել են վիրահատական միջամտություններ կատարել, եթե դեռևս ժամանակ ունեն, կարող են հետաձգել, որովհետև բացասական դրսևորման դեպքում լինում են բժշկական սխալմունքներ կամ ավելի դժվարություններով է վերականգնողական փուլը ընթանում։ Եվ քանի որ օրվա թիվը 11-ն է, խորհուրդ եմ տալիս հնարավորինս զերծ լինել ագրեսիվ իրավիճակներից և կարողանալ ներդաշնակ լինել սեփական անձի և շրջապատող աշխարհի հետ և կարողանալ ճիշտ իրավիճակից դուրս գալ համաձայն այս ցուցումների։